Ամունիից զրակոչում է պաշտոնից կամ աթոռից։ Ինքը իզ մեջ չունի։ Եթե որ դուք ասում եք ինքը կապ ունի, կապ չունի, եթե դա էլ աթոռը պահելու համար պետք է, ուրեմն կանի, եթե աթոռը պահելու համար պետք չի, չի անի, ինքը արդյունքով իմ համոզմունքն է սա, այսօրվա վարչապետի աթոռի բազմաց ազնավորությունը ունի մի խնդիր, դա աթոռն է պաշտոնի հնարավոր եկարազեկ։ Դա կլինի այսօր Ռուսաստանի հետ չփումներով, վաղ կլինի Միացյալ Նահանգների, մյուսը Թուրքիայի հետ, սա փաստ է։ Երկրորդը, ինչ վերաբերում է Իրանի և Ռուսաստանի, տեսեք, աշխարհական գործ է մեծ տերությունների շահերից փորձել կամ մեծ տերություններին փորձել բացատրել իրենց շահերը։ Ռուսաստանում և Իրանում այդ հարցերով զբաղվող ավելի շատ մարդ կա, քան Հայաստանի բնակչությունը։ Դեպի մենք մեր հարցերով զբաղվում ենք։ Մենք մեր պետական շահն այն։ Ես իմ կարծիքը շատ հստակ է, ես հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների ջալակով եղել եմ ու կամ, բայց դա կենացնելու մակարդակով չի լինի։ Դա պետական, դա պետք է և Ռուսաստանին և Հայաստանին, բայց ես չգիտեմ այս 3.5 տարվա ընթացքում ինչ է բանակցվում, ինչ իրավիճակում է, ես ինձ համարում եմ լուրջ քաղաքական գործիչ, որը երբեք բաժակով չի նայում, էլի, ես պետք է ինֆորմացիա ունենամ, որպեսի գնահատական տամ, ես ինֆորմացիա չունեմ։ Մի բան ակնհայտ է, մեզ ձեր չի տալի, ակնհայտ է, որ պարտուկիզմը ծրվել է, ոչ թե նախ և առաջ Հայաստանի դեմ, ուտեմ ժառանգ Հայաստանի որպես պետություն չէ, Ռուսաստանի դեմ։ Ստեղծողները ներել են հենց ռուսական միջավայրում ապրող թաթարները, կովկասյան և թուրքերը, բայց մի բան ակնհայտ է, մենք պետք է ունենանք 3 կարևոր խնդիր, ըստիս, խնդիր համար 1, լուծում, այս ապազգային իշխանությունից ազատում, խնդիր համար 2, նոր ռազմավարական դաշնակցության ստեղծում, հողշահավետ, պետական շահի վրա հիմնված, միգուցե նաև ինտեգրացիայի խորացում, միգուցե նաև անվտանգության միջավայրի էլ ավելի խորացում Ռուսաստանի դաշնության հետ և ազգային քաղաքացու կրթում, նախակրթարանից դպրոցից մինչև մագիստրատուրա և ասպիրանտուրա։ Շնորհակալություն։